վարում է։ Համեղ է։ Կարաս ազգային սննդիցած 32 55 55, մենք մոտ ենք ձեզ։ Նա խոսենք գնաճի մասին, այն որ ունենք գնաճ, դա արդեն ակնհայտ է, այդ մասին արդեն վարչապետն է հայտնում, եւ դա համարում են կառավարելի գնաճ, որքանով է դա կառավարելի ներկայիս իրավիճակի։ Վիճակագրության տվյալներով գնաճը գտնվում է նու կենտրոնական բանկի ըստ դեպքում տվյալներով գտնվում է, ինչքան գիտեմ, վերջերս վարչապետն էլ անդրադարձավ, որ 1.7%-ի սահմաններում է գտնում։ Նույնիսկ գնաճ, ինչպես ասում են։ Այո, նույնիսկ այդ դեպքում կարելի ասել կարծիքներ կան, որ գնաճը չափից դուրս է կառավարվում, այսինքն զսպելով գները մենք չենք թույլ տալիս տնտեսությունը աճել։ Այստեղ ճիշտ է մի քիչ խնդիրը շատ վիճելի է, բայց ամենայն դեպքում ինձ թվում է, այստեղ մենք բացարձակ ոչ մի վտանգավոր ամենաձեպս գնաճի առումով տենդենսներ չունենք։ Բայց այնուամենայնիվ գնաճը շարքային քաղաքացի դա է, ասեմ։ Գիտեք, ոն շարքային քաղաքացիների մասով, չգիտեմ, ինչ որ ուսումնասիրություն կամ սոցիոլոգիական հարցում արվել է, թե չէ, ամենայն դեպս պաշտոնական տվյալները, տվյալ դեպքում կենտրոնական բանկի տվյալներով, այդ գնաճը կազմում է ընդամենը 1-2%, ինչը նույնիսկ կարելի ասել շատ չափավոր եւ զուսպ թիվ է, որը որ ոչ մի վտանգ չի ներկայացնում։ Տնտեսական իրավիճակում է դիմում։ Եթե պատկերացնենք, որ գնաճը փաստորեն քաղաքացի համար այդքան էլ։ Տնտեսական վիճակը ինձ թվում է նախորդ տարվա ցնցումներից հետո հիմա գտնվում է կազմավորման շրջանում։ Այսինքն մենք ունեցանք մի իրավիճակ, երբ կատարվեց որոշակի գլոբալ փոխություն հայաստանապետության քաղաքական դաշտում, որը սովորաբար նման փոփոխությունները, տվյալ դեպքում հեղափոխությունը, պարտադիր որոշակի իր անդրադարձ ունենում է տնտեսության վրա, եւ հիմնականում այդ անդրադարձը լինում է բացասական, այսինքն պատմական փորձը դա է վկայում, բայց մեր դեպքում բարեբախտաբար նման դեպքերի զարգացում տեղի չունեցան, այսինքն մենք չունեցանք որոշակի տնտեսական տնտեսության անկում, այլ հակառակը մենք պահպանում ենք մեր տնտեսության աճի տեմպերը։ Հիմա ուղղակի կառավարության հանդեպ դրված է մի խնդիր, որպեսզի կարողանան այդ տնտեսական աճը վերափոխել տնտեսական հեղափոխության։ Դա ինձ թվում է տարբեր մարդկանց մոտ տնտեսական հեղափոխությունը մեկնաբանվում է, տարբեր պատկերացումներ ունեն, նույն ներաշնշած շարքային քաղաքացիները դրանք մի այլ ձև են պատկերացնում, տնտեսագետները մի այլ կերպ։ Ես վստահ եմ, որ տարբեր պաշտոնյաներ նույնպես տարբեր ձևով են դա մեկնաբանում։ Իմ պատկերացմամբ տնտեսական հեղափոխությունը դա առաջի հերթին դա այն ինստիտուտների կայացումն է, որը հնարավորություն կստեղծի ունենալ այն էկոհամակարգը, այսպես ասած, որի դեպքում մեր տնտեսվարողները, շարքային քաղաքացիները, որոնք ունեն աշխատելու ինչ որ բիզնես ստեղծելու մտքեր, կարողանան այդ ամեն ինչը իրականացնել։ Այսինքն լինի ազատ մրցակցային դաշտ, ունենան վստահություն դեպի ապագայի նկատմամբ, լինեն հստակ օրենսդրական կարգավորումներ, որոնք որ կլինեն երկարաժամկետ առումով կանխատեսելի, եւ այդ ամբողջի հետևանքով կստեղծվի մի համակարգ, որի դեպքում եւ արտասահմանյան ներդրումները կշատանան երկրում, եւ մեր ներքին շուկայի մասնակիցները արդեն ներքա կմտածեն իրենց բիզնեսների զարգացման ուղղությամբ։ Հիմա մենք որքանով ենք մոտ տնտեսական հեղափոխությանը։ Դժվար է դա միանշանակ պատասխանել, որովհետև ինքը տնտեսական հեղափոխությունը որպես այդպես ինչ չես կարի պլանավորես, որ ընդհանրենք սկսվում է այսինչ ամսաթվից կամ վերջանում է այսինչ օրը, նաև ինչ որ չափելի չափորոշիչներ էլ դժվար կլինի դնել, թե ընդհանրենք տնտեսական հեղափոխությունը որ դեպքում ենք մենք համարվում իրականացված, ընդհանրենք ՀՆԱՃ-ի 5% դեպքում կամ ընդհանրենք 30 կամ 40% դեպքում։ Դա մի աշխատանք է, որը որ ես ասացի, հիմնականում կատարվում է այդ տնտեսական քաղաքականության հիմնարար խնդիրների տարբեր լուծումներ առաջարկելու միջոցով։ Օրինակ վերջերս նույնպես հայտարարվեց, որ կառավարությունը քննարկում է ավելացված արժեքի այդ ավելցուկները, որոնք որ պահվում են իրենց մոտ տնտեսվարողների կողմից վճարված, վերադարձնել տնտեսվարողներին։ Դա նույնպես իմ կարծիքով հենց այդ տնտեսական հեղափոխությանը նպաստող մի որոշումներից մեկը կարող է լինել, եւ նման որոշումներով է, որ
պետք է առաջնորդվի եւ առաջ գնա տնտեսական հեղափոխությունը։ Այսօր կառավարությունն անընդհատ, այսպես ասած, հպարտանում է նրանով, որ մենք ունենք բյուջեյում եկամուտների աճ, բայց կրճատել ենք ծախսերը։ Ծախսերը գնալով նվազում են, եկամուտներն աճում։ Սա դրական է, թե բացասական, ինչ ազդեցություն կարող է ունենալ երկրի տնտեսության վրա։ Այդ առումով իմ կարծիքը կարող եմ ասել, որ ծախսերի կրճատումը, եթե խոսքը չի գնում որոշակի կոռուպցիոն կամ ոչ էֆեկտիվ ծախսերի մասին, հա, ընդհանուր առմամբ կառավարությունը պետք է շատ հավակնող ծրագրեր ներկայացնի եւ չվախենա ավելացնել ծախսերը։ Նույն իմաստով խոսքը գնում է նաեւ մեր պետական պարտքի մասին, այսինքն ավելացնելով պետական պարտքը մենք կարող ենք, եթե ունենք հավակնող ծրագրեր, ապա չվախենալ այդ պարտքի ավելացման եւ ծախսերի ավելացման գնալուց։ Ու ինչը, եթե ներդրվելու է մեր ենթակառուցվածքների մեջ, զարգացնելու է ենթակառուցվածքները, հնարավորություն ստեղծելու որոշակի ավելի բարենպաստ պայմաններ ստեղծել ներդրումների համար, ապա արտաքին պարտքի ավելացումը եւ ծախսերի հետեւաբար ավելացումը այդ առումով պարտադիր պայման է։ Կարծում եմ, որ ստեղ պետք է ավելի շատ աշխատել ծրագրերի նախագծման եւ իրականացման վրա, այսինքն եթե մենք ունենք ծրագիր, որը որ պետք է իրականացվի եւ որի հետեւանքով տնտեսությունը զարգանալու է, ապա այդ առումով միանշանակ պետք է ծախսերը ավելացնել, այսինքն ինքնանպատակ չպետք է լինի ծախսերի ավելացումը, պետք է հիմնավորված եւ կոնկրետ նպատակային հասանելի լինի, թե ինչի վրա է ծախսվում այդ գումարները պետ բյուջեից եւ ինչ արդյունք ենք մենք ստանալու։ Լինի դա ճանապարհների ենթադրենք բարեկարգում, թե օրինակ ինչ որ լոգիստիկ հաբերի հիմնում, այսինքն այդ հավակնող ծրագրերը շատ կարող են լինել, էներգետիկ համակարգ եւ այլը եւ այլը։ Այսինքն հստակ պետք է ցույց տրվի, թե որտեղ է ծախսը կատարվում եւ ինչ տնտեսական էֆեկտ հետագայում կարող է ունենալ։ Եթե ֆինանսիստեք մասնավոր սեկտորում աշխատելու ընթացքում հասցրել եք հաստատ նկատել դրամի տատանումները ու ընդհանրապես դրամի արժեքը հիմա ինչպեսին է, ի՞նչ ունենք հիմա ֆինանսական շուկայում։ Դրամի արժեքը, այսպես փոխարժեքը, եթե դրա մասին է խոսքը, վերջ տարիներին ցույց է տալիս կայունությունը, այսինքն շատ փոքր տատանումներ ունի թութու։ Այդ առումով կարելի ասել, որ կենտրոնական բանկը իր գործառույթի հետ նույնիսկ ավելի շատ քան կարողանում է կառավարել դրամի կուրսը։ Նույնպես այդտեղ կարող են լինել տարբեր կարծիքներ, տնտեսագետներ կան, որ կարծում են դրամը թողնելով արժևորված մենք որոշակի դժվարություն ենք ստեղծում մեր արտանողների համար, այսինքն բարձրացնում ենք գինը, չենք դուք տալիս, որպեսզի մեր արտադրանքը մրցունակ լինի արտասահմանյան շուկաներում, բայց կա նաև դրա հակառակ կողմը, որ ցավոք սրտի մեզ բնակչության մասում որոշակի նամանավանդ կտրուկ տատանումները բերում են որոշակի խուճապային տրամադրություններ են առաջացնում, այսինքն սկսվում է, մենք այդ նման տրամադրություններ տեսել ենք թե 2008 թվականին, երբ դրամը կտրուկ արժեզրկվեց, եւ նաեւ տեղի ունեցավ մի քանի նույնը նաեւ մի քանի տարի առաջ։ Նու բանկային համակարգի վրա դա շատ նեգատիվ ու վատ ազդեցություն է սկսում նաեւ, եւ բոլորը սկսում են ուղղակի թակել իրենց բանկի դռները, ցանկացած գնով պատրաստ են իրենց գումարը փոխել արտարժույթի եւ հանել ավանդները, ինչը շատ վտանգավոր կարող է լինել։ Այդ առումով պետք է շատ զգուշ լինել, այսինքն փորձել գտնել այն ոսկե միջինը, որպեսզի մենք կարողանանք հնարություն տալ մեր տնտեսվարողներին ավելի մրցունակ գներով ապրանք ներկայացնել արտասահմանյան շուկաներում, եւ միաժամանակ նաեւ չստեղծել որոշակի կտրուկ տատանումներ, որոնք կբերեն ինչ-որ բանկային համակարգում խուճապային տրամադրությունները։ Դասեք, ասում եք, դա կարող է լինել վտանգավոր, բայց դա վտանգավոր է կարծես թե ոչ ժողովրդի համար։ Քաղաքացին նախընտրելի պայմաններով, գրավիչ պայմաններով է նախընտրում իր դրամը պահել անունը։ Ճիշտ եք ասում, բայց գրավիչ պայմաններով հիմա ավելի գրավիչը դրամով պահել գումարը, եթե համատենք բանկային տոկոսադրույքները, հա, մոտավորապես կրկնակի անգամ տարբերություն կա դրամով եւ արտարժույթով պահվող գումարների դեպքում, այնպես որ ստեղ ուղղակի վստահության հարց է, այս
կնենք ինչ-որ ապագայի եւ մոտ ապագայի վերաբերալ նվստահությունը, որ մարդիկ չեն կարողանա կործել։ Իսկ նման խոճապային դեպքերում ես ձեզ ասեմ, այդ դեպքում ավելի շատ շահում են ֆինանսական, այսպես կոչված սպեկուլյանտները, որոնք տիրապետում են այդ մասնագիտությանը, իսկ այն շարքային քաղաքացիները, որոնք չեն տիրապետում այդ նրբություններին, տվյալ պայմաններով հիմնականում տուժում են։ Այսինքն մտնելով այդ փոխորժեքային սպեկուլյացիաների մեջ, շատ մեծ գործներ ունենում են հենց շարքային քաղաքացիները։